իրենք, այո, շարունակում են այդ Զանգեզուր բառը օգտագործել, բայց միևնույն է TRIPP-ը մնում է TRIPP, եւ ամեն անգամ այս հարցը բարձրացնելիս իրենք ասում են՝ նայեք, Վաշինգտոնյան համաձայնագրերում նախագահ Ալիևի ստորագրությանը, դրանով ամեն ինչ ասված է։ Այսինքն իրենք ընդունում են TRIPP-ը, իրենք սպասում են TRIPP-ի իրականացմանը եւ իրենք ասում են, որ, էլի կրկնում եմ իրենց ասածը, որ իրենք Ադրբեջան չեն դիտարկում միայն այս TRIPP-ն ու կապուղիները, այլ նաև Հայաստան Հայաստան են։ Դուք գիտեք, որ մենք Իրանով հնարավորություն ենք ունենալու մտնել նաև Սյունիք, Նախիջևանով Սյունիք, ներողություն։ Մի խոսքով, գիտեք, չգիտեմ վերջին անգամ երբ է Զանգեզուրի միջանցքը օգտագործվել, ինչ որ պահերի նորից կօգտագործվի եւ այլն, բայց այստեղ գալիս է հարցը Հայաստանի եւ կառավարության եւ հասարակության դիմակայունությանը։ Բնական է, որ իրանք պետք է փորձեն մեզ բզել, նեղել, ներվայնացնել։ Հիմա դուք եք որոշում՝ ներվայնանաք, թե գլուխներդ կախ ձեր գործն անեք, TRIPP-ը սարքենք, ապաշրջափակումը տարածաշրջանում անենք եւ շարժվենք առաջ։